Ֆորտունա մարզայինի եթերում իր աշխատանքն է սկսում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Ամանորյա տոներին հաջորդում են Սուրբ Ծննդյան տոները։ Ավանդույթի համաձայն հունվարի 5-ի երեկոյան առաքելական բոլոր եկեղեցիներում մատուցվում է ճրագալույցի Սուրբ Պատարագ։ Հազարավոր հավատացյալներ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում մասնակից են եղել եկեղեցական արարողությանը։ Իմ գործընկեր Վաչե Մատինյանն է պատմում։ Սուրբ Ծննդյան նախորդ օրը հունվարի 5-ին Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում Գուգարաս թեմի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Շուրջանի առաջնորդությամբ կատարվեց ճրագալույցի արարողությունը։ Ճրագալույց անունը ծագել է ճրագ լուսարել արտահայտությունից, որը նշանակում է ճրագ կամ մոմ վառել։ Հատուկ արարողակարգով վառվեցին տաճարի ջահերն ու կանթեղները։ Երեկոյան ժամերգությունից հետո Գուգարաս թեմի հոգևոր հովիվները ընթերցեցին Սուրբ Գրքից հատվածներ։ Եկեղեցական ավանդության համաձայն նոր օրը սկսվում է տվյալ օրվա երեկոյից, այդ պատճառով տաղավար տոնին Սուրբ Ծննդյան նախորդող օրվա երեկոյան, իսկ ճրագալույցի Սուրբ Պատարագի ընթացքում եկեղեցին ավետում է բարի լուրը, Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Բարեբաշտ ավանդության ժողովուրդ, իմ սիրելի հայրենակիցներ, վանաձորցիներ, նորեցիներ, ճրագալույցի այս սրբազան երեկոյին համախմբվել են այս տաճարում Աստծո տան։ Հանդիման ենք եկել Աստծո հետ, որպեսզի ստանանք ավետիսը Աստվածորդու ծննդյան և միմյանց փոխանցենք այդ ավետիսը։ Միմյանց փոխանցենք ավետիսը և վառենք մեր սրտերի ճրակը, վառելով մեր ճրակը լուսավորենք միմյանց միտք ու հոգի, քանզի մենք քրիստոնյաներս քաչ գիտակցում են, որ մոմի այս լույսը խորհրդարշական լույս է, ավելի մեծ լույսը հոգու լույսն է, որ մենք մի կարողանանք տարածել մեր երկրով մեր, հասնել այն մեր տները, մեր հարևաններին, մեր հարազատներին, եղբայրներին ու քույրերին, տալով ավետիսը, որ գիտես եղբայր, արթնացի, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, Քրիստոս ինձ համար, քեզ համար, մեզ բոլորիս համար ծնվեց աշխարհ եկավ, որպեսզի փրկի մեզ բոլորիս այս մեղավոր աշխարհից, փրկի ազատի, որպեսզի մենք կարողանանք իրար աչք նայել, սիրտ սրտի նայել, ձեռք ձեռքի բռնել և իրար մեջ քույր ու եղբայր տեսնել, աջակից ու զինակից, զորակից տեսնել, թարդ ու ցավը միմյանց մեղմաստով, մխիթարողի տեսնել իրար մեջ, արթնացիր եղբայր, արթնացիր քրիստոնյա հայ ժողովուրդ, աշխարհը ընթանում է մեկ այլ ուղղությամբ, ուր ենք գնում մենք, ով ժողովուրդ, մենք գնում ենք տիրոջ ճանապարհով, Աստծո լուսավոր ճանապարհով, փրկության ճանապարհով, որ մեր նախնիներն են անցել և մեզ են լուսավորում պատմության հեռավոր անցյալից դեպի ապագա, որպեսզի հայ ժողովուրդը իր փրկությունը տեսնի, իր որդիների, իր զավակների և իր հայրենիքի։ Իմ շատ սիրելի վանաձորցիներ, այսօր մեկ պահ ուզում եմ յուրաքանչյուրը աղոթենք իրար համար, միմյանց համար,
մեր երկրի խաղաղության համար աղոթ են, մեր հայոց բանակի զինվորների համար աղոթ են, մեր երկրի սահմանների խաղաղության համար, աշխարհի խաղաղության համար աղոթ են, աղոթ ենք հոգևոր դասի համար, աղոթ ենք պետական պաշտոնյաների համար, աղոթ ենք մտավորականների համար, աղոթ ենք ամեն մի հայի համար, որ մնա յուրաքանչյուրը մաքուր, ազնիվ ու ծառայության մեջ։ Մենք ծառայասեր, հայրենասեր, ոչ թե խոսքով, այլ գործով ծառայասեր ու հայրենասեր այլերի կարիք ունենք, առաջնորդների կարիք ունենք, մտավորականների կարիք ունենք, հոգևորականների կարիք ունենք, պետական ու քաղաքական ազնիվ գործիչների կարիք ու պահանջ ունենք։ Եթե չենք կարող երբեք ունենալ այդ ամենը, եթե մենք իր սրտե ազնվորեն չկաննենք և Աստծո առջև չաղերսենք, չխնդրենք ու չաղոթենք, ով տեր մեզ դուր ազնիվ, բարեպաշտ, մաքուր առաջնորդներ, որ առաջնորդի հայ ժողովրդին դեպի ապագա։ Ահա այս գիտակցության մեր տիրոջ Հիսուս Մանուկի ծննդյան այս օրը, ճրականության այս օրը, ուզում եմ, որ այս աղոթներով վառեք խորհրդանշական ձեր մոմերը և սակայն լիցքավորեք ձեր հոգիները, ձեր սրդերը լույսով Քրիստոսի ավետիսին։ Ուրախ եմ, որ այսպիսի ազնվագույն ժողովուրդ ունենք, ովքեր մեկ մարդուն պես, մեկ սիրտ, մեկ հովի և մեկ ծառա հոգքովի ենք եկել։ Հոգքովի ենք եկել, մեր աղոթներով խաղացնում ենք բոլոր սրդերը, քարացած սրդերը։ Իմ շատ սիրելի հայրենակիցներ, բոլոր նրանք, ովքեր այսօր պահք էին պահել ինչ-ինչ նպատակների համար, Աստվածոր բոլորի պահքը ընդունելի անում։ Գիտեք, որ գոնե Սուրբ Ծննդյան տոնի կապակցության մեկ շաբաթյա պահ կարող էին պահել, բոլորս կարող էին պահել, բայց Նոր տարի հասկացողությունը խաթարել է կրոնական այդ գեղեցիկ ավանդությունը, քամվել են, կերի են դարձել այդ սեղաններին, և այդպես էլ չեն կարողանում մի կերպ ձեռք ազատվել Նոր տարվա այդ խրախճանքներից և պատրաստվել Սուրբ Ծննդյան տոնակատարությանը։ Բայց այդուհանդերձ բազմաթիվ են այն երիտասարդները, այն հայրենիքները, ովքեր Նոր տարուն պահք են պահում, Աստված ընդունելի անի նրանց պահքը։ Աստված ընդունելի անի բոլոր նրանց աղոթները, ովքեր հիվանդի առողջության համար են աղոթում, ովքեր օտարության մեջ գտնվող իրենց հարազատների համար են աղոթում, և ովքեր ինչ նուրազով, ինչ ուխտով, որ եկել են Աստված յուրաքանչյուրի ուխտը ընդունելի անի։ Եվ ուզում եմ, որ այս հայրները, որ հիմա միասին մի աղոթենք, աղոթենք մեր հայրենիքի, մեր խաղաղության համար, մեր երկրի խաղաղության համար, բոլորս միասին մեկ ձայն, հանուն հոր և որդվող և հոգուն սրբո ամեն։ Հայր մեր, որ ենք ինձ ես, Սուրբ Եղիցի անունքո, Եգեսե արկայությունքո, Եղիցի ընկանքո, որպես է ինս և երկրիր, սաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, երթող մեզ պաղիս մեր, որպես և մենք թողունք մերոց պարտաբանած, և մի տանեզ մեզ իպործություն, այդ պրգյած մեզի չարել, զիքո է արկայություն և զորություն և պարդ հանիդյանս, ամեն օրհնյալ և երուգի շնորածու պոգում, և թայք խաղաղության, և Հիսուս Եղիցին ձեզ ընտամենեսյանսը, ամեն առաջի մոմը այլող ես նվիրում եմ մեր այս տարվա խաչքավորին, մեր համակաղաքացի պարոն Ռոբերտ Ղուբատյանին,
Աստված ընդունելի անի ձեր ուղտը սիրելի խաչքավոր, թող Աստված պահաբան լինի, որ միշտ կանգուն մնաք մեր մայր եկեղեցու կողքին և մեր հայրենակիցների մեր Վանաձոր քաղաքի ազգաբնակության կողքին։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Օսնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Ամեն, Աստված ընդունելյանի ձեր բոլորի ամենքին։ Ճրագալույսի պատարագի ավարտին հավատացյալները եկեղեցու կանթեղից մոմ կամ ճրագ են վառում և տանում իրենց տները լուսավորելու։ Այն խորհրդանշում է աստվածային լույսը, եկեղեցու օրհնությունը, Պետխեհեմյան աստղի լույսը, որը առավել է, քան Արեգակի լույսը, որովհետև առավոտյան նույնպես երևում էր, և որը ոգերին առաջնորդեց դեպի ճշմարիտ լույսը, դեպի մանուկ Հիսուսը։ Ժողովրդական սովորության համաձայն ճրագալույսի երկոյան մարդիկ այցելում են միմյանց տոնի ավետիսը փոխանցելու։ Հավատի պահպանության համար, նոր, ամենլավ նորի սկզբի համար որպես։ Մեր փրկչի Հիսուս Քրիստոսի ծննդյան օրն է, ըստ Աստվածաշնչի, երբ որ ավետիսն ենք ստանում Քրիստոսի ծննդյան, իսկ ճրագ տանելու խորհուրդը, խորթը ճրագի մեջ չի, մոմը տուն տանելու մեջ չի, խորթը ավելի շատ, որպեսի մարդիկ գան, մասնակցեն պատարագի, ստանան այդ ավետիսը, լցվեն այդ հոգևոր արժեքով, հոգևոր լիությամբ ու ուրախությամբ փրկչի ծննդյան ավետիսի ու նոր այդ ներքին լույսով գնան իրենց տները։ Քրիստոսի ծնունդը խորթուն, աշխարհի սկիզբնա, մարդկության սկիզբնա, ամենամեծ տոնն է մեր։ Տարին սկսվում է ոչ թե հունվարի 1-ից կամ դեկտեմբերի 31-ի գիշերից, այլ սկսվում է հենց այս պահից, հենց այս օրից, այս ժամից և հունվարի 6-ից Սուրբ Ծննդից, քանի որ այն խորհրդանշում է նոր կյանքի սկիզբը, նոր հույսի և ինչու՞ չէ նաև արդեն նոր տարվա սկիզբը։ Այսօր ճրագալույսը հենց ճրագով լուծարել, այսինքն բոլորը Քրիստոսի լույսը տանում են իրենց տները, իրենց բնակարանները, իրենց օջախները, որ Քրիստոսի լույսը մտնի իրենց օջախը, այսինքն այդ աստվածային լույսը աստվածային է, ոչ թե այս կրակի մասին է խոսքը, այլ աստվածային է, այն կրակի մասին է, որ վառվում է յուրաքանչյուր քրիստոնյայի գլխի վերևում։ Քանի որ մենք առաջին քրիստոնյա երկիրն ենք, կարծում եմ մեզ համար առավել ևս պետք է կարևոր լինի լսել Հիսուս Քրիստոսի ծննդյան ավետիսը և այդ լույսը տանել մեր ընտանիքներից ներս։ Ճրագալույսի հասկացությունը նա է, որ բոլորս լուսավորվում ենք Քրիստոսի լույսով, մենք գիտենք, որ նա ծնվեց, որպեսզի մեր մեղքերը վերցնի իր վրա մեր փրկության համար, ուստի այսօր ամենամեծ տոնն է մեզ համար։ Բոլորիս համար մեծ ավետիս է, որովհետև ծնվեց մեկը, ով պետք է գար և մեր բոլորի փոխարեն խաչին բարձրանար և մեզ համար դուր դառնար դեպի փրկություն։ Եվ շատ ուրախ եմ, որ այսօր հանրությունը այսպես լիասիրտ, լիաթոք ու համատարած մասնակցում է մեր իրական տոնին, որովհետև չգիտես ինչու նախկին շրջանից եկող սովորություն կա, մարդիկ հիմնական տոն համարում են ամանորը, այդ տարին փոխվելու պահը, երբ ճոխ սեղաններ են գցում, բայց իրական տոնն այսօր է։ Ես հիմա տեսնում եմ, թե ինչ մեծ հոսք կա մարդկանց և ուրախանում եմ։ Եկեղեցություն չող զանգերը իրենց բարի լուրը տարածեցին ամբողջ քաղաքով, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, ձեզ և մեզ մեծ ավետիս, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Հաշեմ Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։
Հունվարի 6-ը Հիսուս Քրիստոսի ծննդյան եւ Աստվածահայտնության օրն է, տոնը նշվել է նաեւ Մարսկենտրոնում՝ Սուրբ Պատարագ, ջրօրհներք եւ այլ արարողություններ, օրվա խորհրդն ու տոնական անդրադարձը ներկայացվող տեսանյութում։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, մեզ եւ ձեզ մեծ ավետիս, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Այս խոսքերով այսօր միմյանց ողջունեցին քրիստոնյաները։ Հայ առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Ծնունդը։ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում Հիսուս Քրիստոսի ծննդյան եւ Աստվածահայտնության օրվան նվիրված պատարագ մատուցվեց առաջնորդությամբ Գուգարաս թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի։ Հանձարում ուստանդած հոգրի մանկի իմ աստությանը
Եվ տեսեք, իմաստունը, գիտնականը նույնպես եկել են խոնարհվում։ Եվ այնտեղ կային ընտանի կենդանիներ, ասեցի։ Ուշադրություն դարձրեք, սիրելի բարեկամներ, իմաստունների, գիտնականների, մոգերի եւ պարզ հովիվների առաքում ուրիշ ոչ մի խաղ չկա։ Մարդկային ուրիշ տեսակը բնորոշում կերպարը չկա։ Այնտեղ չկա միջանկյալ, միջանկյալ, ովքեր նույնպես կարող էին ներկայանալ, ովքեր կամուկացի մեջ կարող էին լինել, արդյոք սա է բնույթը, թե սա չէ բնույթը։ Միջանկյալ ոչ մեկ մարդ չկա արդարության, ճշմարտության ու բարու սիրո մեջ։ Հովիվներ, գիտնական մոգեր և փրկիչը, Երանգինի սուրբ ելորդություն կազմած աշխարհին պատգամ էին տալիս, որ միայն ու միայն սիրով, արդարությամբ և իմաստությամբ կարող էին մեր երկիրը ունենալ ու շահել, մշտապես ունենալ, ու փրկել աշխարհը սիրով, արդարությամբ և ոչ թե փրկության ուժով և կամ այլիչ թավադիր ու նեն գործնակերպով։ Տեսեք, եթե մենք յուրաքանչյուրս հիշենք մեր վայրի վերունները, մենք ձենային տեսնել մեզ այնտեղ նրանցից որևէ մեկի մոտ, կամ բարեպաշտ հովիվների կողմ անցնել, կամ իմաստուն գիտնականների մոտ անցնել։ Բարդակ նրանցից մեկը, եթե չենք կարող իմաստության կառավարել մեր կյանքը ու կենցաղը, ուրեմն ասենք, Բավարար նկարագրից մեծող հովիվների կողմ կանք և նրանց նմանվենք, որպեսզի արժանանան տիրոջ ողորմության հրմության։ Իսկ եթե մենք մեզ համակնենք իմաստուններ, որ պատրաստ ենք քննելու ու քննարկելու ամեն հարց, ուրեմն ասենք գիտնականների կողմ, տեսեք նրանք կարծում են խարտախտություն կամ իմաստություն, ուրեմն միջանկյալ նկարագրի տեր մարդ կամ բնավորության գիծ ունեցող մարդ տեղ չունի հասարակության մեջ, չի կարող իր բարենպաստը բերել հասարակությանը, երբեք ու երբեք։ Ուրեմն ձեզանից յուրաքանչյուր, որ այստեղ այս գեղեցիկ աղոթքով ուստով եկել է, որքան գեղեցիկ է, ես ձեր մեջ տեսնում եմ այդ բարի հովիվների, ազգվանքում այդ նշանների, ովքեր քրտինքով, չանչանքով, տանջանքով, բարեպաշտությամբ ու ազնվությամբ իրենց փոքրիկ սուրբ ընտանիքն են կառուցում ու պահպանում։ Որքան երիտասարդներ են տեսնում մեր գեղեցկում, նորակազմ ընտանիքներ ձևավորելով, որ նույնպես վերցրել են այդ պատկերը իրենց օրինակ և կառուցում են իրենց որպեսզի զորանան ու հզորանան իրենց ընտանիքները։ Շեշտադրումը շատ գեղեցիկ, սուրբ ընտանիք, ահա այս է մեր բոլորի քերակա հետաքրքրությունը և բոլորի ուժը, որ ներդրենք հայոց սուրբ ընտանիքի հզորացման ու ձևավորման վրա։ Եվ այս կերպ, եւ այս ելակերից ելնելով, մենք միասնաբար պետք է առողջացնենք այս մթնոլորտը, որի մեջ մենք ապրում ենք։ Մենք յուրաքանչյուրս պատասխանատվություն ենք բերում այս մթնոլորտի համար։ Եթե գոհ է բոլորը այս վիճակից, ուրեմն վայ մեզ։ Իսկ եթե գոհ չեք ու ոչինչ չեք անում, դարձյալ վայ մեզ, որ ոչինչ չեն նախաձեռնում դեպի փոփոխությունը, դեպի լավը, դեպի առաջընթացը։ Ոմանք ամոթահար են կամ մշտապես փրկչի առջև, որքան մեծ է մարդկանց իմաստությունը, որ քաջ դարձելով իրենց գործած երեկվա մեղքերը, շարունակական ուխտատրշությունը, շարունակական գործած անարդարությունները, ամաչում են Աստծո առջև կանգնել և մեղա ասում։
նրան հոգնել է մեղա ասելուց, որովհետև շատ են մեր կոնցում։ Սակայն Աստված չի հոգնել նրանց թողուցում շնորհիվ։ Եթե դարձում է անհատը իր մեղքերը և խուսափում է այլևս մեղա ասել Աստված, թողուցում շնորհիվ։ Սակայն Աստված այնքան լայնախոհ է, որ չի հոգնում թողուցում շնորհիվ և ասում է 70 անգամ, 7 անգամ կարող է ընդել թողուցում ստանալ։ Ուրեմն, բոլոր ինձ հրավիրում եմ Տերը, Հիսուս մանուկը, որ բոլոր նրանք, ովքեր գիտակցում են իրենց մեղավոր վիճակը, ուրեմն նրանք ևս թողության արժանի են։ Եվ մեզանից ոչ մեկը չպետք է վատվի և չպետք է հեռանա միմյանցից։ Եկանսի մեկ ամբողջական է, ինչպես մեր ընտանիքը։ Հիշողություն հասկացողությունը Աստված մեծանում պարգևն է, որ տվել է մարդ արվածին։ Մենք հիշում ենք բոլորս, պատմական հիշողությունը մեր արդյուն է, թե ինչպես մենք կորցրեցին մեր պատմական հայրենիքը, ցավալի պարգև, դե պատճառը և սերը և միասնությունը մեր թուլացել և օգտվեց առանձին այդ պահից մեր հակարագոր ու հակարագորները ընդառը։ Եվ մենք այսօր իրավունք չունենք այդ պատմությունից դասեր չքաղելու, իրավունք չունենք դասեր չքաղելու և դաս առնելով մեր երբեմնի անհանդուր ժողականության պատճառով կորցրածից դաս առնելով այսօր պետք է համախմբվենք միասնական մեր մայր եկեղեցու շուրջ, մեր պետականության շուրջ, մեր մարզային քաղաքային իշխանության շուրջ և միմյանց շուրջ ձեր ներքին տված, քանզի միջանկյալ միջանկություններ, երևույթներ չի ընդունում իրականություն։ Բոլոր նրանք, ովքեր չեն հասկանում, չեն գիտակցում մեր թուլության, մեր ամենավատ վիճակին մասին, ուրեմն չեն գիտակցում, թե ինչպես կարող են կառավարել և ինչպես կարող են դուրս գալ այս վիճակից։ Խոսքս այստեղ մեր մարզային իշխանության ներկայացուցիչն է, մեր մարզային նահավասիկ այստեղ, մեր հարդարժան մարզը, մեր նորընտիր քաղաքապետն այստեղ, նախկին քաղաքապետն այստեղ, և տեսնում եմ մտավորականներ, ազգային ժողովի բակամավոր եմ տեսնում, ձեզ եմ տեսնում սիրելի զինվորներ, դուք սիրելի մարզ հովիվ ժողովուրդ, ձեզ եմ տեսնում, և որքան լավ է, որ այս եղեցում իբրև մինավար միասին ենք նստած կամ միասին ենք կանգնած ու աղոթում, որքան գեղեցիկի այս նավը, այս մեծ նավը, կարծես Նոյան տավանը, որ անեկոր փոթորիկներով շարունակ մենք նավաբանում ենք հասնելու համար ապ, խաղաղ ապ։ Եվ դրաման պատասխանատվությունն են այստեղ կանգնած յուրաքանչյուր ճյուղով, սկսյալ պարոն Մազմեդից, նորընտիր քաղաքապետից, ավագանու անդամները նստում այստեղ, ովքեր կան և պատգամավորներ թուրք ժողովում, մեր ժողովուրդը լորենցիները, մշտապես ասում են, մարզը համեստ է բարի, այո, դա այդպես է, ես միանում եմ այդ մտքին ու գաղապարի, սակայն մարզությունը, ազնվությունը, համեստությունը չի սիրում, երբ իրեն չարաշալում, երբ իրեն օգտագործում, այս մարզություն, համեստություն, ազնվություն սիրող ժողովուրդը մեր պետական այգուց պահանջում է մշտապես միավորված, մեկ բռունց, մեկ միտք, մեկ հոգի կառավարելու մեր քաղաքը, խրոխտանությունը վայել չէ մեզ ոչ մեկից։ Ես հորդորում եմ ավագանու բոլոր անդամներին, տարին նորեց, ահավասին տարին նորեց, և սուրբ ծնունդով է սկսում, ամենափրկիչ մանուկը այսօր ձեզ է նա, մեզ բոլորիս է նա, և նա մեզանից ալինգանում է սեր, սեր և սեր, միասնավար գործելու, միասնավար արարելու և մեր քաղաքի հոգսերը հոգալու, այդ կոչումը, որ դու քաղաքում ենք ստանալ,
Եվ ուրիշ ոչինչ պահանջում ժողովուրդը ձեզանից, մեզանից, ոչ մենից։ Ծառայություն քանզի ձեզ վստահել է, ուրեմն այդ վստահությունը իրավունք չունի ոչ ոք վսխելու, սպառելու, մաշեցնելու։ Եվ այս տարի ուզում եմ, որ մեր քաղաքի քաղաքապետարանում հավաքվի ավագանին և վժռական քայլերով մեր քաղաքի կառուցման սուր գործին նվիրվի, թողնելով արտաքին ուժեր, որքեր փորձում են այս քաղաքի ներքին կյանքի միջամուլել։ Սա իբրև առաջնորդ կարծում եմ ես իրավունք ունեմ այս բարի մաղթանքը անելու, չշահարգելով ոչ մի սխալությամբ իմ խոսքերն ու մեկնաբանություններ չդնելու։ Ես սիրում եմ իմ քաղաքը, սիրում եմ իմ մարդը, սիրում եմ ես իմ Հայաստանը, սիրում եմ իմ հայ ժողովուրդը, Հայաստանում թե ուստի եմ համուն այդ սիրով ես պատրաստ եմ ծնգիչ ժողովրդի աճ։ Իմ այս կամ այն գաղափարախոսությունը կամ գաղափարը, որը կրում եմ դնելու մեկի կողմ, հրաժարվելու այս կամ այն ներեւմասի գաղափարից, որը խանգարում է սիրելու ինձ սիրելու է խանգարման, ես հրաժարվում եմ։ Եվ համուն իմ քաղաքի ես պատրաստ եմ իմ ծառայությունը վերելու իմ ժողովուրդ, ճիշտ այնպես, ինչպես Հիսուս մանուկ եկավ աշխարհ ծառայելու, ծառայություն բերելու, սեր տարածելու, արդարությունը ճշմարտություն ստելու։ Մենք մեր տիրոջը պետք է նմանվենք, անշուշտ պետք է նմանվենք, որովհետև ասում են Աստված մարդացավ, ես է ինչպես նախադասություն մեր հայրամետներին օգտագործել, Աստված Հիսուս մանկամիջոցով մարդացավ, որ մարդու բարձրացնի, Աստվածացնի, մարդի ասնի։ Եվ չէ որ մարդը կրում է Աստծո կերպարան, ուստի և բնական է, որ մարդը մի Աստվածանա, մաքրվի, զտնի, զուրանի։ Եվ ճշմարտության հագուստը հակած մշտապես պետք է գործի։ Այս մարդանքներով ամփոփում եմ իմ խոսքը, կրկին ու կրկին հորդորում եմ ուրույն սիրելի հայրենակիցներին, սիրենք, միայն սիրով կարող ենք մենք արարել, գործել, զորացնել մեր հայրենին։ Սակայն սիրելու կողմին խնդրանքս է, որ երբեք չեմ ձլացել, ձեզ հորդորեմ, աղոթեն, աղոթքը ապագաս արեն մեկը մյուսի նկատմամբ, բոլորի նկատմամբ, մեր երկրի նկատմամբ, մշտապես աղոթք, աղոթքը շատ զորավոր, երբ պետք միացնենք, ինչ կարող է աղոթքը, քո աղոթքը կարող է այնպիսի պահին ինձ համար, հատկապես ինձ համար օգտակարություն բերել, դու չեք պատկերացնում, յուրաքանչյուր պարապ տատիկի ու պապիկի, յուրաքանչյուր մանկան աղոթքը այսօր ավելի հզոր է, ավելի մաքուր է, քան մենք կարծում ենք ու ենթադրում ենք։ Աղոթքից մի հրաժարվեք, շարունակեք աղոթել։ Այս Սուրբ Ծննդյան գեղեցիկ հոգեպարար տոնի կապակցությամբ, ինչպես գիտեք, ամեն տարի մենք ընդգրկում ենք մեկ հոգի խաչքարով։ Ահա բացի այսօրվա, այս տարվա խաչքարորն է մեր հարգարժան Ռուբիկ Խուբաթյանը։ Ես ուզում եմ ով ազնի արդար իր աշխատանքով մշտապես իր գործում մասնակցությունը ցուցաբերել մեր եկեղեցու ծրագրերի, մեր սոցիալական ծրագրերի, որ գործում են ձեր մեկնիկ և ձեր մեկնիկ եղբոր ծրագրերի ծրագրերի ծրագրերի, մեր քաղաքի տարբեր միջոցառումների, այդ թվում նաև Հայոց բանակին իր մեծ օգնություններով աջակցություններով հայտնի անձնավորությանը, որը պետք է հանդիսանա խաչքարով այս տարվա, իսկ նախորդ տարիների մեր խաչքարովների բոլորին անձնական առանց անուններ ընդառնելու։
թե անցյալ, թե նախորդ, թե նույնիսկ տարիների, թե ավելի վաղ շրջանի մեր աշխարհում, որոնց մի քանիսի դեմք հավասիկ այստեղ տեսնում են, ներկա են Աստված օրհնի բոլորին, ովքեր այդ բարձր գիտակցության պատվով կատարել են իրենց պարտականությունը խաչքավորության տարիների ընթացքում, և նրանց քրտինքի արդյունքում է, որ մենք ունենք այսօր այս բարեսարդ եկեղեցին նաև, մեր մեզ բարելանն են, որ Սարգիսի ութ Պետրոսյաններն են, իսկ այս պատկերազարդումները ամբողջ բանաձարցիների շնորհվել են, նրանց նվիրումների արդյունքում է, և մեր ընթացիկ բոլոր ծրագրերը, թեմական բոլոր ծրագրերի աջակցողները մեր խաչքավորներն են, ուրախ եմ, որ թե Սուրբ Աստվածածին եկեղեցու Արմեն Մխրյանը, թե Սուրբ Սարգիս եկեղեցու Արմեն Կարապետյանը այս տարի ստանձնել են խաչքավորությունը, շարունակելու իրենց նպաստումները։ Ես օրհնում եմ այստեղ մեր սիրելի խաչքավորները և մաղթում, որ իր հարգաժան իգնոջ է միասին, մշտապես մեր եկեղեցու մեր կողքին լինել, իր զավակների, իր քրիստոնյաների հետ միասին, իրենց ներկայությունը բերել մեր բոլոր հարաբերություններին։ Եվ կրկին անգամ մեր տիրոջ Իսուս Մանուկի Սուրբ Տրության օրինակավորությամբ ձեզ բոլորին իմ սիրելի վանաձորցիներ, շնորհավորում և տալիս ավետիս Քրիստոս ծնավ և հայրենիցան, ձեզ և մեզ, մեզ ավետիս, ապա բոլորս միասին, այնպես բարձր ողջունենք միմյանց, որ ապա չէ, նրանք ովքեր որ այսքան գիտելիքն են, Քրիստոս ծնավ և հայրենիցան, Քրիստոս Քրիստոնեական մեծագույն տոնին նախորդում է պահքը, որից հավատացյալ ժողովուրդը դուրս է գալիս հունվարի 5-ի երեկոյան, երբ եկեղեցում մատուցվում է Սուրբ Ծննդյան ճրագալույցի Սուրբ Պատարագ, իսկ հունվարի 6-ին Սուրբ Ծննդյան Սուրբ Պատարագից հետո կատարվում է ջրոհնեք, որը խորհրդանշում է հորդանան գետում Քրիստոսի մկրտությունը։ Ցանկացած եկեղեցական տոն յուրաքանչյուր քրիստոնյայի համար շատ կարևոր է, առավելևս հայ առաքելական եկեղեցու համար, որովհետև մենք որպես պետականորեն ստանձնած կրոն, դա մենք իրոք առաջինն ենք և հպարտանում ենք, բացի այդ մենք փորձում ենք որպես քրիստոնյա հետևել բոլոր առաքելական եկեղեցու տոներին և ծիսակատարություններին, սա կարելի ասել, որ քրիստոնյայի համար ամենակարևոր տոնն է եկեղեցական, Հիսուս Քրիստոսի ծնունդը, որի համար ուզում եմ բոլորի շնորհավորել և մաղթել հաջողություններ և ամենակարևորը հայոց աշխարհին խաղաղություն։ Քրիստոնեական աշխարհընկալման սկիզբն է, որ Աստված չափսոսած իր միածնին և տվեց մեզ, իսկ խորհուրդը նաև քրիստոնեական բոլոր պատվիրաններն ու քրիստոնեության ընդհանրապես կոչումն է այս տոնի մեջ, ամենամեծ քրիստոնեական տոնի մեջ։ Կարծում եմ առաջին հերթին խորհուրդը կայանում է խաղաղության, բարիության, ազնվության ու արդարության մեջ, հոգիների նորոգման մեջ, և պատահական չի, որ ամեն Սուրբ Ծննդյան արողություն ազդարարում է նորի, բարության, նոր սկզբի մեկնարկ, դրա համար կարծում եմ առաջի հենց խորհուրդներն ու պատվիրանները դրանք են Սուրբ Ծննդյան, որ մարդու ընկալման մեջ քրիստոնեական ոչ միայն նշվող տոներ, այլ ընդհանրապես քրիստոնեաբար ապրելու մեջ է այս տոնի խորհուրդը։
ուրեմն մեր հայ ազգին ի սրտե շնորհավորում եմ Ամանորի եւ Սուրբ Ծննդի կապակցությամբ մաղթելով քաջ առողջություն, երջանկություն եւ թող բարությունն ու լավությունը երբեք չշրջանցի մեզ։ Այս առանձնատու կերպով ուզում եմ շնորհավորել բոլոր զինվորներին այս 2017 թվականի կապակցությամբ, նրանց մաղթելով ամփորձ, բարի ծառայություն, թող կատարվի նրանց բոլորի նպատակները եւ ցանկությունները, նրանք ամփորձանք վերադառնան իրենց հայրական օջախները։ Շնորհավորում եմ օտանին, թող ինչքան երազանքներ, ինչքան նպատակներ ունեն, թող իրականանան։ Իսկ Սուրբ Ծննդին ցանկանում եմ բոլորին առողջություն, բոլորին երջանկություն, բոլորին ինչ նպատակներ ունեն, թող հասնեն։ Շնորհավոր բոլոր զինվորների, հայ ժողովրդի նոր տարին խաղաղություն նրանց, հաջողություն ու ամենակարևորը երջանկություն։ Խաչով եւ սրբազույց Մյուրոնով օրհնված հրաշագործյուրը բաժանվեց ժողովրդին ի բժշկություն, հոգեվոր եւ մարմնավոր ախտերի։ Պաշամատինյան Արայն Ավակյան, Մոլորակ։Տարվա սկզբից ծննդյան ավետիս հնչել է նաև Լոռու մարզի մի շարք ընտանիքներում, լույս աշխարհ է եկել մոտ 2 տասնյակ փոքրիկ, իսկ արական սեռի առաջին ծնունդը գրանցվել է Ամանորից 5 ժամ անց։ Ավանդույթի համաձայն մարզպետ Արթուր Նալբանդյանն այցելել է Վանաձորի եւ Ալավերդու ծննդատներ, Ամանորի եւ Սուրբ Ծննդյան արթիվ շնորհավորել ծննդկաններին, նորածիններին էլ հանձնել նվերներ։ Անահիտ Կարապետյանի ռեպորտաժը։ Լեռնապացի փոքրիկ Տիգրանը Վանաձորի ծնուններից առաջինն է, ծնվել է 2 կիլոգրամ 800 գրամ քաշով։ 2017-ի առաջին օրերին Վանաձորի ծննդատանը ծնվել է 22 երեխա, 12-ը տղա, 10-ը աղջիկ։ Ապագա զինվորներին ու մայրերին առաջին շնորհավորողներից է նաև մարզի ղեկավարը, տարիների պատմություն ունեցող ավանդույթը չխախտելով Արթուր Նալբանդյանը աշխատանքային տարին սկսում է մարզ կենտրոնի ծննդատուն այցով։ Շնորհավորում ինչպես Տիգրանին ու նրա մայրիկին, այնպես էլ այս հարկի տակ լույս աշխարհ եկած բոլոր փոքրիկներին ու նրանց հարազատներին։ Արթուր Նալբանդյանն իր և Հայաստանի Հանրապետական կուսակցության անունից հանձնեց նաև այս փոքրիկների կյանքի առաջին նվերները։ Երրորդ տղը հերոս է, էլի չես ծում, շնորհավորում եմ ձեզ։ Ոչ միայն տարի սկիզբ, այլ կյանքի սկիզբ, որովհետև մեզ համար շատ կարևոր է, որովհետև այստեղ ծնվում են մեր ապագա երեխաները եւ համոզված եմ, որ կյանքի ապագայի բոլոր օրերը իրենց ձեռքերում են եւ մենք այստեղ խորը իմաստ ենք տեսնում, բացի տարվա սկիզբը նաեւ փորձում ենք կյանքի սկիզբը տեսնել այստեղ եւ մեզ համար ամեն օրը դարձնում ենք սկիզբ ինչ-որ նոր գործի։ Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչ Արամ Ավալյանը նշում է, որ 2017-ը այստեղ ուրախ ու տոնական է սկսվել։ Տարվա առաջին ծնունդը ապագա զինվոր է, ծնվել է հունվարի 1-ին ժամը 5-ին։ Վերջին տարիներին Լոռեթի ընտանիքներում ավելի շատ տղայ երեխաներ են ծնվում։ Նույն ցուցանիշների վրա ենք մոտորապես 15-16 թվականների ծնունդի թվականակը նույնն են։ Տղաները որոշակի թվականակով բնականաբար այդպես կա, միշտ մի քիչ ավել էր, բայց այս տարի տեսնենք ինչպես կստացվի։ Մաղթում եմ առողջություն բոլորի ամեն օրը Սուրբ Ծննդի շնորհավոր, մաղթում եմ մեր ժողովրդի, մեր պետությունը խաղաղություն, մեր զինվորներին բարեհաջող ավարտեն իրենց ծառայությունը եւ շուտապես վերադառնան իրենց տանտիկները։ Ամսի 4-ին է ծնվել, 11-ից քաշը 2 կիլո 800, բոյը 50 սանտիմետր։ Իհարկե փոքրիկներին մեզ բոլորից առողջություն, մեր բոլոր ընտանիքներում սեր, երջանկություն ու ամենակարևորը աշխարհին խաղաղություն։ Մեզ եւ բոլոր մայրիկներին մաղթում ենք առողջ բալիկներ, ամենակարևորը բոլորը թող առողջ լինեն, աշխարհին խաղաղություն լինի, անբացատրելի անսահման երջանկություն։ Բոլոր աղջիկներին կմաղթեմ, որ զգան մայրության բերկրանքը։ Անբացատրելի։ Բոլորն էլ ունենան։ Շնորհակալություն ձեր երեխաների, ձեր ընտանիքի հետ խաղալու համար։
Շնորհավորում եմ ձեզ, թող առողջ բալիկներ մեծանան։ Մարզի ղեկավարը շնորհավորեց նաև Ալավերդի ընտանիքներին։ Ալավերդու ծննդատանը տարվա առաջին օրերին լույս աշխարհ է եկել 5 երեխա։ Ալավերդիում ծնելիության ցուցանիշը ևս պահպանվել է։ Շնորհավորում եմ ի սրտեց։ Մի փոքրիկ նաև նվերում եմ սա ձեր բալիկներին։ Մենք ենք շնորհակալ, լավ եղեք, առողջ եղեք։ Անհոգ մանկություն փոքրիկներին, առողջություն մայրիկներին ու աչքներդ լույս մաղթանքով հյուրերը մարզի ղեկավարի գլխավորությամբ հրանում են ցանկանալով, որ նոր տարում մանկան շատ ու շատ ճիչեր լսվեն լորեցի ընտանիքներում։ И тогда наверняка вдруг запляшут облака, и кузнечик запиликает наш крик. Анетка Апекян, Мерикололян, Армандитанян, Амлет Папанян, Молорак, Алаверди, Ванадзор. А дружба начинается с улыбки. Ինչպիսին են եղել տոնական օրերը Լոռու մարզում և ինչպես են լորեցիները դիմավորել նոր տարին, իմացեք առաջարկվող տեսանյութից. Սուրբ Ծննդյան ավետիսով ողջունում ու ամփոփում ենք տարեմուտի տոնական օրերը։ 2017 թվականի առաջին շաբաթը հարցակուրթային ու տոնական էր։ Ավանդաբար այս օրերին աստիճանաբար մարում է տոնական խրախճանքը, հյուր ընդունելն ու հյուր գնալը։ Ինչպես անցան տոները, փորձեցինք պարզել մարզի բնակիչներից։ Խաղություն միայն, խաղություն ուղղելի ամեն ինչ լավ կլինի։ Ոմանց համար լավ, ոմանց համար ոչ այնքան, ոմանց համար էլ սպասողական, սակայն կարևորը լորեցիների խոսքով ասած առանց շար ու փորձանքի է անցել տարվա առաջին շաբաթը։ Արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային փրկարարական վարչության հաղորդած տվյալների համաձայն 2017 թվականի հունվարի 1-ից 6-ը մարզի տարածքում գրանցվել են որոշ արտակարգ դեպքեր՝ հրդեհ, ճանապարհատրանսպորտային պատահարներ, կենցաղային կանչեր, ինչպես նաև թունավորման դեպք շմոլ գազից։ Վերջինի դեպքում ընտանիքի 3 անդամներ բուժ դնում են անցել։ Այժմ նրանց վիճակը գնահատվում է բավարար։ Մյուս դեպքերում էլ զոհեր, տուժածներ և վիրավորներ բարեբախտաբար չեն եղել։ Դժվարություններ են եղել Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհին, ինչպես նաև Թումանյանի տարածաշրջանում ու Սպիտակում, որտեղ առաջին 2 օրերի ընթացքում ճանապարհ սպասարկող կազմակերպության կողմից խնդիրներն արագ վերացվել են։ Ներկայումս ավտոճանապարհներին երթևեկությունը վերադարձել է իր բնականոն ընթացքին։ Որոշակի աշխուժություն է նկատվում նաև մարզի տարբեր քաղաքներում։ Նախատոնական առատգնումներից հետո էլ առևտրականների խոսքով շուկայում շարժը կսկսվի 1 շաբաթից միայն։ Thank you.
Աշխատանքային շաբաթը պետական հիմնարկներում կսկսվի հունվարի 9-ից, ոչ աշխատանքային 14 օրերին կհաջորդեն ամսվա մնացած 17 աշխատանքային օրերը։ Ութաև պետական հիմնարկների աշխատանքները մի քանի օրից կվերսկսվեն, լորեցիներն ավանդույթի համաձայն տոները չեն եզրափակի մինչև հունվարի 13-ը։ Հին նոր տարին էլ կնշեն ճոխ սեղաններով ու նոր միայն հրաժեշտ կտան ամանորյա ու Սուրբ Ծննդյան տոներին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը, առաջիկա օրերի ընթացքում ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումներին, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։Քրիստոս ծնավ և հայտնեցավ մեզ և ձեզ մեծ ավետիս։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 7-ից 11-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Միայն Արարատյան դաշտում, Արագածոտնի և Վայոց ձորի նախալեռներում սպասվում է անպամոցություն, առանձին հատվածներում մառախուղ և թույլ ձյուն։ Քամին արևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճան նաապես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, արևային առանց տեղումների եղանակ է սպասվում այստեղ։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի 10 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 9 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 0 աստիճան, չնայած արևին երեկոյան հնարավոր է քամուշ գնացում մինչև 10 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն, առավոտյան ժամերին հնարավոր է անպամացություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 4 աստիճան ցուրտ, սնդիկիսյունն այստեղ առավոտյան ժամերին կգրանցի 6 աստիճան տաքություն։ Վանաձորում արևային եղանակ է սպասվում։ Երևանում հունվարի 7-ից 11-ը սպասվում է անպամացություն, առանձին հատվածներում մառախուղ և թույլ ձյուն։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 7, ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Սոտք քարված ճար ավտոճանապարհը և Արթենյաց լեռնանցքը դժվարանցանելի է։ Ալագյաս ծաղկահովիտ ավտոճանապարհին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։